ինչու թացյալ նահատակած օր։ Հայասկի զույգ կաթողիկոսներ, նորին սուրբոզություն, դեր Քարեքին երկրորդ և նորին սուրբոզություն, դեր Արամ առաջին վիապար հայրապետները, նոյեմբեր 22 թվականը հրճագեցին որպես Արցախի նահատակած հիշադակի օր։ Այդ օր հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցիներուն մեջ կատարվեցավ հոգեհանգիստի արարողություն։ 44 օրվան ընթացքին հայկական Արցախի սուրբ հողերը պաշտպանելու համար իրենց արյունը նվիրակոծած քաչ հայ զինվորներու հոգի խաղաղության և լուսավորության համար, ինչպես նաև իրենց ձնողներուն ու հարազատներուն մխիթարության համար։ Այդ առիթով հայ սրբազան խորանները նաև աղոթեցինք Հայաստանի խաղաղության համար, հայ ժողովրդի միասնագամության համար ու ազգասիրության համար։ Գոչ ուղեցինք հայ ժողովրդին թշնամին ունեցած հաղթանակը չգրտնապատկել հայրենիքին ներքին ապահովությունն ու անթորությունը խախտելով, այլ խմբվիլ ու միանալ, հաղթանակի դեսիլքով մեկ փրունցք դառնալ, վերագանքնել հայու արժանապատվությունը և ազատագրել գործընծուցած հայկական սրբազան հողերը։ Հայ ժողովրդի պատմությունը եղած է քոյադևման պայքարի պատմություն։ Հայ ժողովրդի պատմությունը եղած է պայքարած է ազգապահպանման, հայրենիքի հողի պաշտպանության և հավատքի համար։ Հայ իր պատմության ընթացքին հաղթած է միայն այն ադեն, երբ միացած է ուտացած մեկ կամք, մեկ բրունց ու մեկ միտք։ Հայը բարդված է միայն այն ադեն, երբ թշնամին սպառնացող վտանգին թիմաց, նաև սպառնացած է իրեն ներքին խրովությունները, ազգաթավությունը, ազգասիրութենեն ու ազգային արժեքներեն հերանալը և մանավանդ քրիստոնյական հավատքեն դգարանալը։ Այո, մեր պատմությունը վգան է մեր հաղթանակներուն, վգա է մեր հերոսություններուն, վգա է մեր միասնականությամբ բազմաուժ բանագին թեմ հաղթանակ տանելուն։ Այս ամենը գերդած ենք անցյալին, միայն ու միայն մեր միությամբ, մեր ազգասիրությամբ ու մեր քրիստոնեական զորավոր հավատքով։ Եթե այսօր այլ այդպես ըլլայինք, վստահաբար նահատակած օրվան փոխարեն պիտի հաղթանակի ու բարձանքի օր նշեինք և մեր դուներուն մեջ նահատակության սուքի փոխարեն հերոսության, փարապանության երգեր պիտի հնչեցնեինք։ Թողածված օգնե մեզի, որպեսզի սիրենք իրար և հավատանք միասնականությամբ դրված հաղթանակին։ Եվ ամեն անգամ, երբ պատարագի ընթացքին երգենք Տեր Ողոմյան, ավելի հավատքով ու ավելի սրդով երգենք և հիվանդած բժշկություն, ազգիս հայոց սեր միություն, որպեսզի Աստված մեր ազգին դված սերն ու միությամբ մեր ազգին ցավերը բուժե, մեր ազգին վերքերը բուժե և մեր ազգը ետ ոտքի հանե, գերդելու համար ազատ անգաղ հայրենիք, ամբողջական Հայաստան, որպեսի մեր բաբերուն երազանքը, ձովից ձով Հայաստանը մեր գյանքի մեջ իրականություն դառնա։ Թող Աստված օրհնե մեր Հայաստան ու Արցախ հայրենիքները և թող Աստված օրհնե Սպիրկի մեջ հայրենիքով ապրող մեր սիրելի ժողովուրդը։ Ամեն։